Ծանոթ եք ասում է, որ պետք է պատգամավորը ոչ թե մանդատով առաջնորդվի, այլ խղճով եւ ժողովրդի ծառայությամբ։ Դուք ասում եք, ես չգիտեմ, բայց ես իմ ելույթի ժամանակ հայտարարել եի, որ եթե կուսակցությունը ցանկանա, ես պատրաստ եմ ունենալ մանդատը։ Ձեզ կուսակցությունս կհերացնենք, հնարավոր։ Արմեն Ռուստամյանն ասել է, չի կարող։ Մենք կսարեցնենք։ Մենք կարծում ենք կուսակցական իմ գերդերի հետ զրույց կունենանք եւ ըստ այդմ դուք տեղեկություն կստանաք։ Նոր Վարդանյան, ծանոթ եք Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ինչո՞ւ է պատասխանը ողորմ։ Աղբան Վարդանյանի գործնահիցան բուրը։ Բարո, դա բռնո պետական քարչ է քորա։ Բայց ճարտարապես դա իմ որոշումն է։ Բայց դուք ձեր խղճով եւ ժողովրդի, այսպես ասած, բանով եք առաջնորդել համանդրությունը։ Ժողովրդի բանով չեմ առաջնորդել, ես առաջնորդել եմ խղճով եւ համոզմունքներով եւ ելույթի մեջ հայտարարել եմ, որ եթե կուսակցությունը ցանկանա, ես պատրաստ եմ վայելել մանդատս, ինչ այսօր արդեն արել եմ։ Բարո, Վարդանյան, ժողովրդի այս ամբողջ բողոքը ձեզ ինչպես է, այսինքն ձայնը ժողովրդի չէ։ Եթե դուք չեմ նրա պահանջը, բացարձակապես, եթե դուք կարդաք իմ ելույթը, այնտեղ ամեն ինչ ասված է, ուղղակի խնդրում եմ ձեզ սկսեցին ադրել, որ դուք ժողովրդի հետ չեք, որ դուք չեք։ Ժողովուրդը նաև ես եմ, եւ այդքան որ ասում եք հայ ժողովուրդ, հայ ժողովուրդ, այդ ես եմ։ Մամուլը հրապարակում է, որ ձեր դեմ կոմպրոմատ են ունեցել, հասնարարապես մանկատան երեխաների հատկացված բնակ։ Մոռացեք, մոռացեք, այդ ծրագրով պետությանը ոչ մի կոպեկի վնաս չի տրվել, եւ այդ զառանցանքները վաղուց հերկվել են։ Ինչո՞վ եք իմ ազբաղվելու, պարոն Վարդանյան։ Բղաջան, ես չլսեցի, դարձրեց ասեցի։ Աղբան Վարդանյանի բուրըն գործունեության։ Ինչ է դա ընդհանրում դեմ։ Նախո գործը չի արդյունքում։